Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Թրամփը խոստացել է հակահարված հասցնել միգրանտներին։ Կինը կենթանի է մնացել Արիզոնայի անապատում առանց սննդի և ջրի։ Վախճանվել է Յուրի Վարդանյանը։ Միշիկին հետ կանչեցին, իսկ հորը հետախուզում են։ Հաչատուրովն ազատվել է ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Սպիտակ տան ղեկավար Դոնալդ Թրամփը կարծում է, որ աշխարհը ներկայում կլիներ միջուկային պատերազմի վիճակում, եթե չլինեին կորեական թերակղզու շուրջ իրավիճակի կարգավորման ուղղված իր ջանքերը։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Թրամփը Միզուրի նահանգում իր կողմնակիցների առջև ելույթ ունենալիս։ Հենց հիմա մենք կլինենք միջուկային պատերազմական վիճակում, եթե ճիշտ մարդ չգար։ Այնպես որ մեզ մոտ ամեն ինչ լավ է, նշել է նա, խոսելով իր անձի և Սինգապուրում հյուսիս կորեացի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ ունեցած հանդիպման մասին։ Թրամփը կրկին հայտարարել է, որ իր հարաբերությունները Կիմ Չեն Ընի հետ շատ լավ են։ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ համաշխարհային առաջնորդները շնորհավորել են իրեն ձեռք բերված հաջողությունների կապակցությամբ և վստահություն արտահայտել, որ Ռուսաստանն ու Չինաստանը կրկին սկսել են հարգել Վաշինգտոնին։ «Մեզ կրկին սկսել են հարգել. Դուք հավանաբար չեք էլ մտածում, որ երբևէ կլսեք այդ մասին. Չինաստանը, Ռուսաստանը բոլորը հարգում են Ամերիկային, հարգում են այն, ինչ մենք արել ենք», հայտարարել է Թրամփը նոյեմբերի 1-ին Միսուրի նահանգում կողմնակիցների առջև ելույթի ժամանակ։ Թրամփը նշել է, որ ինքը չի հավանում որոշ համաշխարհային առաջնորդների, սակայն բոլորը շնորհավորում են իրեն տնտեսության ոլորտում արված անհավանական քայլերի առնչությամբ։ Սպիտակ տան վարչակազմը ցանկանում է Չինաստանի հետ առևտրային համաձայնագիր ստորագրել Արգենտինայում G20-ի գագաթնաժողովում։ Գագաթնաժողովը տեղի է ունենալու այս տարվա նոյեմբերի 30-ից մինչև դեկտեմբերի 1-ը Բուենոս Այրեսում։ Աղբյուրի համաձայն Թրամփը հանձնարարել է նախարարների կաբինետին մշակել համաձայնագրի նախնական պայմանները։ Ավելի վաղ Թրամփն հայտնել էր ամերիկա-չինական առևտրային հարցերի շուրջ Չինաստանի նախագահ Սի Ցինպինի հետ ունեցած արդյունավետ հեռախոսազրույցի մասին։ Թրամփը խոստացել է հակահարված հասցնել միգրանտներին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը լատինաամերիկացի միգրանտների նախազգուշացրել է խուսափել սահմանը ապօրինաբար հատելուց։ Ելույթ ունենալով Սպիտակ տանը նրանց կոչ է արել կամ հետևել օրինական գործընթացին կամ ետ դառնալ։ Հենց այս պահին միգրանտների լավ կազմակերպված մեծ քարավանները շարժվում են դեպի մեր հարավային սահմանը։ Ոմանք խոսում են ներխուժման մասին, և դա իսկապես ներխուժման նման է, չէ՞ որ նրանք ուժի գործադրմամբ են հատել մեքսիկական սահմանը։ Դուք ինքներդ եք դա տեսել 2 օր առաջ։ Մինչդեռ մոտավորապես 4000 փախստականներ Հոնդուրասից, Գվատեմալայից և Էլ Սալվադորից շարնակում են Մեքսիկայով շարժվել հյուսիսային ուղղությամբ։ Նրանց հետևից դեպի Ամերիկա են շարժվում հարյուրավոր մարդկանցից կազմված ևս մի քանի քարավաններ։ Թրամփը հայտարարել է, թե ոչ մի երկիր չպետք է թույլ տա, որ գրոհեն իր սահմանների վրա, և խոստացել է 15,000 զինծառայող ուղարկել միգրանտներին հակահարված տալու համար։ Միգրացիոն քաղաքականության խնդիրների համար նա պատասխանատվությունը դրել է դեմոկրատների վրա, իսկ ներգաղթյալներին մեղադրել է թմրանյութեր տարածելու մեջ։ «Դա հսկայական խնդիր է. Թմրանյութերը գետերով հոսում են և քայքայում մեր երիտասարդությանը, քայքայում հասարակության կառույցը. Թմրանյութերի խնդիրը երբեք այսքան լուրջ չի եղել, որքան այսօր է. Եվ ինչպես արդեն ասացի, դրանք այստեղ հայտնվում են հիմնականում հարավային սահմաններով», ասել է Թրամփը։ Ի դեպ միգրանտներին Ամերիկայում ապաստանի տրամադրման նոր պլանը կարող է կատարողական կարգով ընդունվել հաջորդ շաբաթ։ Այդ պլանին համապատասխան օտարերկրացիները այլևս անօրինական ճանապարհով երկիր ազատ անցում չեն ստանա, տալով ապաստանի որոնումների անհիմն դիմումներ», ասել է նախագահը։ Նա պարզաբանել է, որ պլանին համապատասխան ապաստանի տրամադրման դիմումները այժմ կարելի կլինի տալ ՍՈՍԿ Ամերիկա մոտ գործելու վայրերում։ Նրա խոսքով ապաստանի բոլոր խնդրատուները, որոնց կբռնեն սահմանը անօրինական հատելիս, կպահվեն վրաններում և չեն ազատվի մինչև քննությունը։ «Մենք վիթխարի քանակության վրաններ ենք կառուցում», ասել է նախագահը։ Դոնալդ Թրամփը երկրի պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Հեդեր Նաուրթին առաջարկել է դառնալ
Մակին առընթեր Ամերիկայի մշտական ներկայացուցիչը։ Fox News հեռուստալիքը նշում է, որ առայժմ հայտնի չէ Նաուրտն ընդունել է այդ նախագահի առաջարկը։ Fox News-ի տվյալներով Նաուրտը հոկտեմբերի 29-ին Թրամփի հետ հանդիպում է ունեցել Սպիտակ տանը։ Նաուրտից բացի մշտական ներկայացուցիչի պաշտոնի հնարավոր թեկնածուներ են նշվել նաև ամերիկացի այլ պաշտոնատարներ։ CNN-ը հեռուստալիքը իր հերթին չի հայտնել, որ Թրամփը նոր առաջարկ է առաջարկել Նաուրտին, բայց ընդմին արձանագրում է, որ նա Թրամփի առավել հավանական ընտրությունն է դարձել մշտական ներկայացուցիչի պաշտոնում։ Սպիտակ տանը իրադրությունը չեն մեկնաբանել Նիկի Հեյլին, որը Մակին առընթեր Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչի պաշտոնը զբաղեցնում էր 2017 թվականի հունվարից, հոկտեմբերի 9-ին հայտարարել է իր պաշտոնաթողության մասին։ Ամերիկան համաձայնել է թույլատրել 8 երկրների, այդ թվում Ճապոնիային, Հնդկաստանին և Հարավային Կորեային, Իրանի դեմ պատժամիջոցների երկրորդ մասն ուժի մեջ մտնելուց հետո ևս շարունակել գնել իրանական նավթը։ Bloomberg-ին հայտնել է ամերիկյան վարչակազմի բարձրաստիճան մի պաշտոնյա։ Չինաստանը նույնպես այդ խմբում է, սակայն նրա հետ բանակցությունները դեռ շարունակվում են։ Մյուս 4 երկրների անունները չեն տրվել։ Պատժամիջոցներից ազատելը նպատակ ունի չնպաստել հումքի գների բարձրացման, ասել է պաշտոնյան։ Պատժամիջոցներից ազատվելու դիմաց 8 երկրները պարտավորվել են կրճատել Իրանից նավթի ներմուծումը։ Սպասվում է, որ պետքարտուղար Մայքլ Փամպեոն այս մասին կհայտարարի առաջիկայում։ Կինը կենթանի է մնացել Արիզոնայի անապատում։ 53-ամյա կինը Արիզոնայի անապատում 6 օր առանց սննդի և ջրի անցկացնելով ողջ է մնացել այն բանից հետո, երբ Մայրուղո ամայի հատվածում մեքենան ձորն է ընկել։ Կինը կորցրել է ավտոմեքենայի կառավարումը և ընկել է 15 մետրանոց ձորի մեջ։ Նա այդ վթարից լրջորեն տուժել է։ Կինը միայն մի փոքր ջուր է ունեցել, սնվել է խոտով, քնել է ջարդու խուրտ եղած ավտոմեքենայում, քանի որ շատ թույլ է եղել օգնություն փնտրելու համար։ Բջջային կապ այդ տեղանքում չի եղել։ 6 օր հետո նա հասկացել է, որ եթե չփորձի մարդկանց գտնել, այդտեղ կմահանա։ Կնոջը հաջողվել է սողալով կես կիլոմետր անցնել, երբ նրան գտել են մոտակա ռանչոյի աշխատողները։ Նրա բախտը բերել է, քանի որ բանվորները որոշել էին վերանորոգել ռանչոյի ցանկապատը։ Նա պառկած էր գետնին և չէր շարժվում, պատմել է բանվորներից Զակ Մորալեսը։ Արիզոնայի հանրային անվտանգության վարչությունը հայտնել է, որ երկու բանվորները և ռանչոյի տերը Բեքենբուրգ քաղաքից ոչ հեռու են եղել, երբ տեսել են կնոջը։ Կինը ջրազրկված է եղել, կողոսկրերը կոտրված, իսկ ուսը դուրս ընկած։ Չնայած իր ծանր վիճակին, նա կարողացել է բացել աչքերը և պատասխանել հարցերին։ Տուժածին ուղաթիռով տեղափոխել են հիվանդանոց։ Ըստ բժիշկների, ներկայումս նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Նա, սակայն, հրաժարվել է պատասխանել լրագրողների հարցերին։ Կալիֆոռնիայի Իրվայն քաղաքի Բեթ Ջեյքոբ սինագոգում վանդալիզմի ակտ է գրանցվել։ Անհայտանձը շենքի պատերին վիրավորական արտահայտություններ է գրել, ժամանած ոստիկանները արգրավել են տեսախցիկների արձանագրությունները, որտեղ երևում է, թե ինչպես է մի տղամարդ սև ներկով պատերին ինչ-որ բան գրում։ Ամսվա սկզբին տեղի քաղաքի պատերին էլ սվաստիկային նկարել։ Իրվայնի քաղաքապետ Դան Վագներն հայտարարել է, թե այդ հանցանքը կատարողը ատում է մարդկանց և ոստիկանությանը կոչ է արել անհապաղ գտնել և պատժել մեղավորին։ Երկու մարդ և նրանց շունը մեռած են հայտնաբերվել Diamond Bar-ում հրդեհից հետո։ Ոստիկանությունը միջադեպը որպես սպանություն է հետաքննում։ Ներկայումս որոնում են զույգի որդուն, որ հարցաքննն են նրան։ Դեպքը տեղի ունեցել գիշերը ժամը 4:40-ի սահմաններում 3600 Crooked Creek Drive հասցեում։ Ժամանած փրկարարներից կես ժամ է պահանջվել հրդեհը մարելու համար։ Մահացածները տարեծամուսիններ են, որոնք ապրում էին իրենց որդու հետ։ Ներկայումս քննություն է ընթանում, սպանվածների և կասկածյալի ինքնությունը չի հաղորդվում, նախնական բարկացի համաձայն տունը հրդեհել են բենզինի օգնությամբ։ Արագությունը և թմրանյութերը կարող են լինել թիվ 5 մայրուղու վրա խոշոր վթարի պատճառը։ Վթարի հետևանքով 4 մարդ է զոհվել։ Դեպքը տեղի ունեցել 3:00 Calgrove Boulevard-ի մերձակայքում։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը հայտնել է, թե սև գույնի մինիվենը բախվել է կայանված խոշոր բեռնատարին։ Բռնկված հրդեհը արագորեն մարել են Los Angeles County-ի հրշեջները։ Մինիվենի վարորդը և 3 ուղևորները վթարի հետևանքով զոհվել են։
Վերնատարի վարորդը չի դժոշել։ Զոհերից որևէ մեկի ինքնությունը չի հաղորդվում, ընդանում է քննություն։ Ճանապարհի այդ հատվածը փակ է եղել 12 ժամից ավելի։ Մահապատիժ էլեկտրական աթոռի միջոցով։ Էդմոնդ Զագորսկի, որը դատապարտվել է 2 հոգու սպանության համար, Թենեսի նահանգում մահապատիժ է ենթարկվել էլեկտրական աթոռի միջոցով։ Ընդ որում էլեկտրական աթոռով մահապատիժը Թենեսի նահանգում առաջին անգամ չեղարկվել է 1960 թվականին։ Այդ նահանգում դատապարտվածները ավելի հաճախ ընտրում են մահապատիժը մահացու ներարկման միջոցով։ Երկու նման դատավճերի կատարենացվել 2009 և 2018 թվականներին։ Էլեկտրական աթոռի միջոցով մահապատիժը Ամերիկայում ավելի հազվադեպ է կիրառվում։ Վերջին անգամ այդ կերպ մահապատիժը իրականացվել 2013 թվականին Վիրջինիա նահանգում։ Զգորսկին ընտրել է մահապատիժը էլեկտրական աթոռի միջոցով, քանի որ նրա կարծիքով դա ավելի արագ և անցավ միջոց է։ Դատավճիրը կատարեցվել Նեշվիլի բանտոն։ Մահապատիժից առաջ Զգորսկին կուշտ ընտրել է, որպես վերջին խոսք դատապարտյալն ասել է. «Գնացինք»։ Զգորսկին դարձել է Ամերիկայում 5 տարվա ընթացքում առաջին դատապարտյալը, որի մահվան դատավճիրը կատարեցվել էլեկտրական աթոռով։ Նշվում է, որ հանցագործը դատապարտվել էր 1983 թվականի ապրիլին 2 մարդու սպանության համար, որոնք ցանկացել էին նրանից թմրանյութ ձեռք բերել։ 1960-ական թվականներին Ամերիկայում պայքար սկսվեց մահապատիժի կիրառման դեմ, որի արդյունքը դարձավ դրա կատարման մորատորիումը։ Ներկայում Ամերիկայում մահապատիժ թույլատրված է 31 նահանգների տարածքում։ Բանտարկյալների մեծ մասը, որպես դատավճիռն ի կատարածելու միջոց, ընտրում է մահացու ներարկումը։ Մի քանի նահանգներում նաև թույլատրված են գնդակահարությունը, կախաղանը կամ գազախցիկը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո։Deeply flawed, badly written, that's Proposition 10. It does the opposite of what it promises. Prop 10 will drive up rents, take rental housing off the market, and make it harder to find a place to live. And Prop 10 has no protection for renters, seniors, veterans, or the disabled, and no provisions to treat homelessness or build affordable housing. That's why veterans, seniors, and affordable housing experts say no on 10. It makes a bad problem worse. Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometric կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometric կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։
Ամերիկայում 62 տարեկան հասակում մահացել է օլիմպիական խաղերի աշխարհի 7-ակի եւ Եվրոպայի 5-ակի չեմպիոն ծանրորդ Յուրի Վարդանյանը։ Ծանրամարտի ֆեդերացիայի նախագահ Փաշիկ Ալավերդյանն ասել է, թե Վարդանյանը մահացել է աղիքի քաղցկեղից։ Այժմ քննարկվում է նրա մարմինը Հայաստան տեղափոխելու հարցը։ Յուրի Վարդանյանը ծնվել է 1956 թվականի հունիսի 13-ին։ 1980 թվականին իր առաջին խոշոր նվաճմանը Յուրի Վարդանյանը հասավ Մոսկվայի օլիմպիական խաղերի ժամանակ։ Հանդես գալով 82.5 կիլոգրամ քաշային կարգում նա նվաճեց ոսկե մեդալ և սահմանեց ռեկորդ՝ միջին քաշային կարգում բարձրացնելով 400 կիլոգրամ։ 2013-ից 14 թվականներին եղել է սպորտի և երիտասարդության հարցերի նախարար, ապա Վրաստանում Հայաստանի դեսպան։ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը հետ է կանչվել Սուրբ Աթորոն Պորտուգալիայի Հանրապետությունում և Մալթայի ինքնիշխան մարտական ուխտում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնից։ Իսկ նրա հայրը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի նախկին տնօրեն Արամ Մինասյանը մեղադրվում է պետությանը ավելի քան 426 միլիոն դրամի վնաս հասցնելու մեջ։ Նախաքննության պարզվել է, որ նա նույն ընկերության մի շարք աշխատակիցների հանցակցությամբ փաստաթղթեր կեղծելու և կեղծ փաստաթղթեր օգտագործելու միջոցով խարդախությամբ առերևույթ հափշտակել է պետական բյուջեից հատկացված առանձնապես խոշոր չափերով գումարները։ Նախաքննության արդյունքում վնասի չափը կազմում է 426 միլիոն 343.650 դրամ։ Արամ Մինասյանը թաքնվում է քննությունից և պարզ չէ նրա գտնվելու վայրը։ Նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումը ընտրելու վերաբերյալ։ Յուրի Խաչատուրովը ազատվել է ՀԱՊ գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Հաստատված կարգի համաձայն հայկական կողմի նախաձեռնությամբ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնից Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Յուրի Գրիգորի Խաչատուրովի բաղաժամ յետքանչի գործընթացն ավարտվել է։ ՀԱՊ հավաքական անվտանգության խորհրդի որոշմամբ Յուրի Խաչատուրովն ազատվել է կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնից։ ՀԱՊ գլխավոր քարտուղարի պարտականությունների կատարումը դրվել է ՀԱՊ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Անատոլի Սեմերիկովի վրա, ասված է հայտարարության մեջ։ Բողոքի ակցիա Փարիզում։ Հինգշաբթի երեկոյան Փարիզի Էյֆելյան աշտարակի լույսերը անջատվել էին որպես լրագրողների սպանությունների դեմ բողոքի նշան։ Ակցիայի մասնակիցները 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք են մատուցել սպանված լրագրողների հիշատակին։ Ակցիայի մասնակիցները պարզել էին լրագրողների լուսանկարները, այդ թվում Թուրքիայում Սաուդյան Արաբիայի հյուպատոսության շենքում 1 ամիս առաջ սպանված սաուդցի լրագրող Ջամալ Քաշոգի լուսանկարը։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպության գլխավոր քարտուղարն ասել է. Լրագրողների սպանությունները պետք է կանգնեցվեն։ 1066 մարտ 15 տարվա ընթացքում 77 սպանություն այս տարվա մեջ, դա ավելին է, քան նախորդ տարի։ Սպանությունների թիվն աճում է։ Թիրախում սուր թեմաների վրա աշխատող լրագրողներն են, որ բարձրաձայնում են շրջակա միջավայրի, կոռուպցիայի, մարդու իրավունքների և խտրականությունների մասին։ Նոյեմբերի 2-ին աշխարհը նշում է լրագրողների նկատմամբ հանցանքների անպատժելիության վերջ տալու միջազգային օրը։ Ըստ միջազգային կազմակերպությունների պարբերաբար հրապարակվող զեկույցների, յուրաքանչյուր տարի տասնյակ լրագրողներ են սպանվում, հազարավոր լրագրողներ հետապնդվում են, բռնությունների ենթարկվում, դատապարտվում կեղծ և շինծու մեղադրանքներով։ Ավստրալիայի գրեթե աշխարհագրական կենտրոնում գտնվող Alice Springs քաղաքում, որը զբոսաշրջության և աբորիգինների մշակույթի կենտրոնը, կարող է ահաբեկիչների համար մասնավոր բանտ կառուցվել, այսպես կոչված ավստրալական Ալկատրաս։ Դա ոչ թե կառավարական, այլ մասնավոր նախագիծ է։ Շինարարությունը տեղի կունենա մասնավոր տարածքում և մասնավոր ոլորտի հաշվին։ Կառավարությունը հակված չէ խանգարել մասնավոր բիզնեսի զարգացման, ասել է հյուսիսային տարածքի կառավարության նախագահ Մայքլ Հաները։ Գործարարների առաջարկությունը մասնավորապես ասվում է, որ ուղիղ հաստատությունը կարող է երկրի տարբեր նահանգներում ահաբեկիչների ձերբակալման համար լուծում դառնալ։ Մասնավոր բանտի կառուցմանը դեմ են ընդդիմադիր կուսակցությունները և զբոսաշրջության փորձագետները։
Չինաստանի Չունցին քաղաքում ավտոբուսն ընկել է Յանցի գետը տրանսպորտային միջոցի վարորդի եւ ուղևորուհու կռվի պատճառով։ Դժբախտ պատահարի զոհ է դարձել 13 մարդ, եւս 2-ը անհետ կորած է համարվում։ Հաղորդվում է, որ կոնֆլիկտի պատճառը դարձել այն, որ կինը բաց է թողել կանգառը եւ վարորդից պահանջել է կանգնեցնել ավտոբուսը։ Վերջինս հրաժարվել է կատարել խնդրանքը, քանի որ ավտոբուսը այդ պահին անցել է գետի վրայով անցնող կամուրջի վրայով։ Չինուհին սկսել է վիրավորել վարորդին, այնուհետ հարվածել է նրան։ Հրապարակված կադրերում երևում է, ինչպես է տղամարդը փորձում պաշտպանվել եւ պատասխան հարված հասցնել, ինչի հետևանքով նա մի ձեռքով բաց է թողել ղեկը։ Այդ պահին նա կորցրել է կառավարումը եւ ժամում 51 կիլոմետր արագությամբ ընթացող ավտոբուսը դուրս է եկել հանդիպակաց գոտի եւ բախվել մեքենայի, ինչից հետո բախվել է արգելապատնեշին եւ ընկել գետը։ Չինաստանի իշխանությունները դեպքի վայր են ուղարկել տասնյակ փրկարարների, ոստիկանների, ջրասուզորդների եւ կամավորների։ Իսպանիայում մեղադրանք են առաջադրել անջատողականներին։ Իսպանիայի դատախազությունը Կատալոնիայի Ժեներալիտետի նախկին փոխեկավար Օրիոլ Ժունկերասի համար 25 տարվա բանտարկություն է պահանջում խռովության եւ պետական միջոցները վատնելու մեղադրանքով։ Կատալոնիայի ազգային ասամբլեայի հասարակական կազմակերպության նախկին առաջնորդ Ժորդի Սանչեսի, Omnium Cultural հասարակական կազմակերպության ղեկավար Ժորդի Քուիշարի եւ խորհրդարանի նախկին խոսնակ Կարմա Ֆորկադելի համար դատախազությունը պահանջում է 17 տարվա բանտարկություն խռովություն կազմակերպելու մեղադրանքով։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Իսպանիայի գերագույն դատարանը ավարտել է հետաքննությունը Կատալոնիայի այն քաղաքական գործիչների նկատմամբ, որոնք մեղադրվում են անցյալ տարվա հոկտեմբերին անկախության շուրջ անօրինական հանրակրկվի անցկացնելու կապակցությամբ եւ հայտարարել է 18 մեղադրյալների նկատմամբ բովանդակային դատաքննություն սկսելու մասին։ Խռովության կազմակերպման եւ պետական միջոցների վատնման մեղադրանքի առաջադրվել Կատալոնիայի կառավարության նախկին փոխնախագահ Օրիոլ Ժունկերասին, խորհրդանի նախկին խոսնակ Կարմա Ֆարկադելին, նախկին խորհրդականներ եւ Կատալոնիայի կառավարության անդամներ Ժոակիմ Ֆորնի, Ժորդի Թուրուլին, Ժոզեփ Ռուլին, Ռաուլ Ռոմեվային եւ Դոլորես Բասային։ Ժեներալիտետի եւս 3 նախկին անդամների Մերիչել Բորասին, Կարլես Մունդոին եւ Սանտի Վիլային մեղադրանքներ են առաջադրվել պետական միջոցները վատնելու եւ չհնազանդվելու գործով։ Նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պետպարքը լիովին կմարի իր երկրորդ նախագահական ժամկետի ավարտին։ Թրամփը, ելույթ ունենալով աշխատատեղերի ավելացմանը նվիրված միջոցառման ժամանակ, հայտնել է վիթխարի պարքի մասին, ինչպես նաև հավելել, որ երկիրը շուտով կսկսի պարքերը վճարել։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ 2018 ֆինանսական տարում պետպարքն աճել է 1.2 տրիլիոն դոլարով եւ հասել ռեկորդային 21.5 տրիլիոն դոլարի։ Ըստ այդմ բյուջեի դեֆիցիտը նույն տարում աճել է 17% եւ հասել 779 միլիարդ դոլարի։ Պետպարքի ամբողջական մարումը Թրամփի նախընտրական քարոզարշավի կետերից մեկն է։ Պաշտոնավարման 2 ժամկետի ընթացքում նա խոստացել է ամբողջությամբ ազատվել դրանից։ Apple կորպորացիայի եկամուտները երրորդ երամսյակում, որն ավարտվել է սեպտեմբերին, կազմել են 62.9 միլիարդ դոլար, 20%-ով գերազանցելով անցած տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Դա ռեկորդային ցուցանիշ է Apple-ի գոյության ողջ ընթացքում։ Ռեկորդային ցուցանիշի է հասել նաև երամսյակային շահույթը։ Այն կազմել է 14.1 միլիարդ դոլար, ինչը 32%-ով ավելի է, քան 1 տարի առաջ։ Այդ մասին են վկայում էլեկտրոնիկա արտադրողի երամսյակային հաշվետվության տվյալները։ Չնայած նման արդյունքների հրապարակմանը, ընկերության բաժնետոմսերի արժեքն ընկել է 4.3%-ով, քանի որ ներդրողները դժգոհ են սմարթֆոնների վաճառքի անկումից։ Դիտարկվող ժամանակահատվածում ընկերությունը աջողվել է վաճառել մոտ 46.9 միլիոն iPhone smartphone, ինչը քիչ է եղել մասնագետների սպասումներից։ Google-ի աշխատակիցները բողոքի ակցիա են արել։ Google-ի գրասենյակների աշխատակիցները մասշտաբային բողոքի ակցիաներ են կազմակերպել, պահանջելով ընկերությունում փոխել վերաբերմունքը սեքսուալ ոտնձգությունների նկատմամբ։ Բողոքի ակցիային մասնակցել են ընկերության հարյուրավոր աշխատակիցներ Google-ի ավելի քան 20 ընկերություններից։ Այս ամենի պատճառը The New York Times-ի ներկայացրած սկանդալային հաշվետվությունն է։
Ընկերության աշխատակիցները մասնավորապես բողոքում են պարտադրված արբիտրաժի դեմ, ինչի հետևանքով զոհը չի կարող դիմել դատարան։ Այս կետը հաճախ լինում է աշխատանքային պայմանագրերում, ըստ որի բոլոր տեսակի անհարթությունները պետք է լուծել կազմակերպության ներսում, այլ ոչ թե դատարանում կամ այլ կերպ։ Աղբյուրի հաղորդմամբ անցած շաբաթ հայտնի դարձավ այն մասին, որ ընկերության մենեջերներից մեկը Android պլատֆորմի ստեղծող Andy Robin ունեցել է արտամուսնական կապ աշխատակցուներից մեկի հետ։ Հոդվածում նշվում է, որ մենեջերը $90 միլիոն փոխհատուցում է վճարել աղջկան, չնայած այն հանգամանքին, որ նրա դեմ առաջադրվել է մեղադրանք ոչ պատշաճ վարքագիծ դրսևորելու համար։ Հետաքննությունից մի քանի օր հետո Ռոբին հայտարարել է, որ գնում է արձակուրդ անձնական խնդիրները լուծելու համար։ Դրանից հետո պարզ դարձավ, որ վերջին 2 տարիների ընթացքում Google ընկերությունը աշխատանքից հեռացրել է 48 մարդու, այդ թվում 13 ավակ մենեջերների, որոնց մեղադրում էին սեքսուալ ոտնձգությունների մեջ։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք 2 շաբթի մեր սովորական ժամին։